Երկիր Գերագուն գլխավոր հրամանատարին Դավաչյան անվանելով, որի շմիտեղ չենք հասնում ձեր բարձրացած խնդիրների լուծման առումով։ Նախ պետք է հասկանալ իրողությունները, այդ դեպքում մենք 20 տարի պետք է հետ գնանք, նորից գանք առաջ և սկսենք անընդհատ դավաճաններ փնտրել։ Առաջին հերթին այսօր հրամայականը, ուրեմն ներքին և արտաքին մարտահրավերները զսպելնա, որպեսզի մեր անվտանգության բոլոր համակարգերը նորից գան այնպիսի վիճակի, որտեղ այնուամենայնիվ ոչ պատերազմն ավարտվել։ Պարզապես մենք հիմա հրադադարի վիճակում ենք։ Եվ այդ գործընթացները քաղաքական, ներքաղաքական, արտաքին քաղաքական, բոլորը պետք է լինեն մեկ տրամաբանության մեջ։ Գանք լիակատար կայունացման, եթե դա հնարավոր է, եւ կայունացման իրավիճակում խոսենք այն խնդիրների մասին, որտեղ որ դուք բարձրացնում եք, որպեսզի տեսակետներ կան։ Իհարկե տեսակետները բազմաբնույթ են, բայց դուք էլ շատ լավ գիտեք, որ տեսակետների մեծ մասը դրանք լուծումների առաջարկ չկար ես մեջ։ Բոլորը ասում են փրկության կոմիտեների մասին, այդ դեպքում թող բացատրեն, մենք փրկության կոմիտեների առաջարկներ 90-ականներից են գալի, բայց մենք ոնց որ թե պետություն ենք, եւ պետությունը ունի նման խնդիրների լուծման սահմանադրական լուծումներ, եւ այդ լուծումներ նարեկ լավ է լինարեկ, եւ այդ պետք է գնանք հստակ քաղաքական լուծումների ճանապարհով։ Բայց քաղաքական լուծումները ինչպիսին են լինել, դրանք պետք է խոչընդոտ չլինեն մեր զինված ուժերի այսօրվա մարտական հերթափոխի կառավարման վրա, որևէ բացական ազդեցություն պետք է չլինի։ Տեսեք, շատ են տեսակետները, կանչենք գլխավոր շտաբի պետին, կանչենք այդ գլխավոր շտաբի պետը այսօր ամենազբաղված մարդն է, եւ նա պետք է այս իրողությունները, որտեղ բանակը մեծ կորուստներ է ունեցել, շատ մեծ, թե սպառազինության, թե մարդկային, թե կառավարման, հիմա դուք ճիշտ հասկացեք, Թուրքիայի ախորժակը փակվեց, պարզապես զսպվեց, հիմա տեսեք արդեն Ադրբեջանում տեսակետներ են, ոնց որ թե Ղարաբաղը չանցավ Ադրբեջանին, անցավ Ռուսաստանին, այդպեսի տեսակետներ են գնում, չէ՞ ասում են մեր բանակը արդեն սա հաղթել է, վերցնում էր, ինչի կանգնեցինք, ոնց որ այն ժամանակ 94-ի զինադադարից առաջ նախկին իշխանություններին, հա, 94-ի մեր իշխանություններին մեղադրում էին, ինչի զինադադարի պայմանագիր գրանցիկ, երբ որ դուք կարող եք Բաքու ասնեիք, բայց աշխարհի իրողությունները եւ աշխարհի բաները կապված չեն մեր քաղաքական կուսակցությունների ցանկությունների սպասարկման հետ։